Սիրո, բնության, հայրենիքի, ժամանակակից մարդու տագնապների, հույսերի, հոգսերի մասին գիրք։ Գյումրեցի բանաստեղծ Գագիկ Սարոյանը նկարագրում է ընթերցողի սեղանին դրված իր հերթական թվով 6-րդ այլածաղկում գրքի բովանդակությունը։ Ժողովածուն կարծես շարունակությունն է ուղիղ 1 տարի առաջ լույս տեսած Խճապատում բանաստեղծությունների գրքի, որի վաճառքից ստացված գումարը ծառայել է նոր ժողովածուի հրատարակմանը։ Այսինքն ցորենի պես ցանվել է, էլի այդ գումարը կարելի է ուրիշ տեղ ծախսել, բայց ամենալավ բանը սա է, էլի գիրք տվակը։ Գագիկ Սարոյանը ստեղծագործել սկսել է դեռ դպրոցական հասակից, բայց վերջին տարիների իր գործունեությունը կրճակից ընկերները համարում են կյանքի ամենաբեղմնավոր շրջանը։ Գագիկ Սարոյանը մեր ամենատաղանդավոր բանաստեղծներից մեկն է, ոչ միայն մեր տարածաշրջանին գադունեմ, այլ հայ քաղաքանության մասն է խոսքը։ Նրա կյանքում հայրենիքն ամենավերն է ամեն ինչից։ Ընկերներն այսպես են բնութագրում Գագիկ Սարոյանին. Արցախյան պատերազմի մասնակից բանաստեղծն իր մաշկի վրա է զգացել հայրենիքը պաշտպանելու բոլոր վտանգները, պայքարել ու կռիվ է տվել ամենաթեժ վայրերում։ Հայրենանը վերկործունեության համար պարգևատրվել է Շուշիի ազատագրման համար և արիության համար մեդալներով, այժմ էլ ապրում ու ստեղծագործում է Արցախում։ Կարծես թե այնտեղ, որտեղ նա այրուն է թափել, այդ հողը իրեն վերադարձնում է լիրիկական տարբեր մտքեր, զգացմունքներ։ Ես տեսնում եմ, թե ինչպես է նա տաղիկից տաղիկ հոսի և հոնի խնդիրը լուծում։ Այստեղ է երկում նրա հոգին, թե հոն։ Եվ այս տաղասացը միայնակների ընդդիմությունն է տանում, միայնակների ընդդիմությունն է արտահայտում։ Այլածաղկում ժողովածուի շնորհանդեսը կրկին համախմբել էր ոչ միայն գրողների միության անդամներին, այլև գյումրեցի ստեղծագործողներին, գրականագետներին և ընթերցողներին, ովքեր մշտապես հետևում են հայ գրականության նոր ձեռքբերումներին։ Անընդհատ աշխարհը վերարտադրվում է զմայլելիի շրջանակով, զմայլելիի գույներով։ Եվ եթե թեշտենք Գագիկի երկասացությունը, կտեսնենք, որ ամենաշատ գործածած բառը տարբեր բառաբարտումներով և ազանցումներով զմայլանքն է, զմայլելին է, և Գագիկը զմայլելի սիրո, զմայլելի հույսի գովասան է։ Անակնգալն է իր գիրքը, այդ անակնգալը պոեզիայի, նույնպես չափազանց էական է, ամենաէական բաներից մեկը, այնքան էական, որ հաճախ Գագիկը ինքն է անակնգալի է գալիս, թե որքան անակնգալ է իր սեփական հոգին։ Հայոց լեզու էր և խոր հայկականություն կար մեջը, որ հայկականություն, որովհետև մակերեսային հայկականություն ունենք շատ ենք։ Եվ այդ բանաստեղծությունը ինձ իսկապես պարտադրեց գալ ու մասնակցել այս երեկոյին, և արդեն հիմա վստահ եմ, որ ես կորցրած եղբայր գտա և բանաստեղծ եղբայր։ Մարինե Դերբինյան, Կարապետ Արաքելյան, Ուրագիծ։